Aha, şartlar. Yatsın ekranı. Եթե կլինեն աղջիկներ ջան, ինչ որ կապի խնդիրներ, դուրս եկեք նորից միացեք։ Նախ բարի երեկո բոլորին, շարունակում ենք մեր time management-ի ժամանակի կառավարման դասերը, այսօր հասել ենք 9-րդ դասին։ 9-րդ դասը մանրակրկիտ պատրաստվեք մինչև աշխատանքը սկսելը թեմային է վերաբերվում։ Շատ կարևոր թեմա ու մոտ է ձայնը միացած անջատեք լավ։ Ամենաառաջնային եւ կարևոր թեմաներից է աշխատանքի համար, եթե կա աշխատանք, բնականաբար պետք է աշխատանքը լինի լիովին, լիարժեք կատարված, թերի աշխատանքը ոչ մեկին պետք չի, եթե պետք է աշխատեք, ուրեմն աշխատեք ամբողջ աշխատանքը կատարել լիարժեք տարբերակով, իսկ դրա համար ամենաառաջնայինը պետք է մի շատ լավ պատրաստված լինեք, մինչ աշխատանքը սկսելը։ Փոքացեք, որպեսզի այն ամենը, ինչ պետք կգացես աշխատանքը կատարելու համար, լինեն ձեռքի տակ։ Հիմա մանրամասը նաև թեման կհասկանաք, եթե լինեն անհասկանալի հարցեր, գրեք պատասխանը։ Ուրեմն, ընդհանուր թեման, ուշադիր պատրաստվեք, մինչ աշխատանքը սկսելը։ Այս թեման կհամեմատենք ուտեստ պատրաստելու հետ, այսինքն ինչ է ստացվում, նախ եթե մենք աշխատանքը սկսում ենք, առաջին հերթին մեզ անհրաժեշտ են մանրամասն պարագաները, տետր, գրիչ, ինչ-որ համակարգչում գտնվող ֆայլ, նյութ, տեքստ, հայտարարություն, ենթադրենք մեր աշխատանքը, հայտարարություններ, տեքստեր, ինչ-որ զանգեր, համարներ, տվյալներ, մարդկանց, թերթիկներ, թղթեր, մի խոսքով այդ շարքը կարելի է շատ մանրամասն թվել, բայց պետք է հասկանալ, որ այդ ամբողջ աշխատանքային գործիքները նախ պետք է լինեն մեզ մոտիկ, մեր անհրաժեշտության դեպքում կարողանանք հասկանալ, որն է մեզ պետք և միանգամից վերցնենք։ Համեմատվում է ուտեստ պատրաստելու հետ, ինչպես ասեմ, երբ որ դուք պատկերացրեք ուտեստ եք պատրաստում, բոլոր բաղադրիչները հերթով շարում եք, չէ՞, որպեսզի շուտ անհրաժեշտության դեպքում վերցնեք և օգտագործեք։ Նույնը նաև աշխատանքում է, յուրաքանչյուր աշխատանքային գործիք պետք է լինի ձեր ձեռքի տակ։ Առաջին հերթին աշխատանքը սկսելուց առաջ պետք է մաքուր լինի ձեր աշխատասեղանը, ձեր շուրջը, նախ պետք է մաքուր պահեք, անհրաժեշտության դեպքում դատարկեք ձեր աշխատասեղանը, ամբողջությամբ մաքրեք, դասավորեք և աշխատեք այնպես անել, որ պետք եկած դեպքում դուք կարողանաք առանց դժվարության վերցնել ինչ-որ աշխատանքային գործիք, գրիչ, տետր, թուղթ, կամ համակարգչում լինեն ֆայլերը դասավորված, հեռախոսի մեջ լինեն ֆայլերը դասավորված, անհրաժեշտության դեպքում պետք եկած ֆայլը ձեր ձեռքի տակ ունենաք, իմանաք, որ ֆայլը որ պապկայի մեջ է, ենթադրենք։ Ինչպես մյուս դասերը, նույնի և այս դասը մանրամասն բաղկացած է մի քանի կետերից, առանձնացրել եմ մի քանի շատ կարևոր կետեր։ Առաջին կետը դա հարմար աշխատանքային վայրն է, նախ հասկանանք ինչ է դա իրանից ներկայացնում, յուրաքանչյուր նորմալ հաճելի տարբերակով աշխատող մարդ, որ իրեն աշխատանքը հաճելի է, աշխատում է այնպես անել, որ նաև աշխատելը ժամանակը իրեն հաճելի լինի, ամբողջ աշխատանքի ընթացքում չհոգնի, չձանձրանա և որևէ դժվարություններով չաշխատի։ Եվ ինչ է դա իրանից ներկայացնում, եթե ձեր աշխատասեղանը լինում է մաքուր, դասավորված, մանրամասն, ամեն ինչ կա պատրաստի, գրի արված, Արեպ ջան, դուրս արի, նորից միացի, լավ, մյուսների մոտ երևում է էկրանը, պլյուս դրեք, Արև ջան, դուրս արի միացի քո մոտիցը։ Եկարկյան, ընդունենք նորից միացնենք։ Ու մոտա միացած ձայնը անջատեք լավ։
Հիմա երևում է բոլորի մոտ։ Արագ արձագանքեք, հասկանամ, երևում է էկրանը։ Շատ լավ։ Շարունակենք։ Ուրեմն, ասել ենք առաջին կետին հարմար աշխատանքային վայր, զգալ հաճելի և ունենալ բարձր տրամադրություն աշխատանքի անցնելուց։ Դա իրեն հերթին նպաստում է, որ լավ տրամադրությամբ աշխատել և ձեր աշխատանքը լինի էֆեկտիվ։ Ինչ պետք անել, պետք է դասավորել բոլոր աշխատանքային գործիքները, պետք է լինի դասավորված մաքուր կոգիկ վիճակում։ Երկրորդ կետը առաջընթաց աշխատանքում միշտ մտածել եք, չգիտեմ, ովքեր են մտածել, մարդիկ, որ չեն հասնում հաջողության, փորձում են, բայց չի ստացվում, ինչն է դա։ Իրենց խանգարվում է վախը առաջին քայլը կատարելու հանդեպ։ Չգրված գրքեր, չիրականացած նպատակներ, ինչ-որ չիրականացած երազանքներ, այդ ամեն ինչը գալիս է նրանից, որ մարդը վախենում է առաջին քայլը կատարել։ Եթե ուզում եք արդյունք ունենալ և առաջ գնալ, նախ պետք է կատարեք ձեր առաջին քայլը։ Երրորդ կետը՝ երազանքների ձգտում։ Ընդհանրապես աշխատանքը ճիշտ կատարելուց և նպատակներին արագ էֆեկտիվ հասնելու ամենաառաջնային տարբերակը դա երազանքներ, նպատակներ ունենալն է, բայց նախ պետք է ընդհանրապես աշխատեք ճիշտ։ Ձեր աշխատանքի 80%-ը պետք է լինի ճիշտ, մնացած 20%-ը ժամանակի ընթացքում ուղղվում է, ժամանակի ընթացքում կարգավորվում է, ավելի կատարելագործվում է ձեր մոտ, բայց ձեր գործողությունների 80%-ը պետք է լինի ճիշտ կատարված։ Հիմնականում այն մարդկանց, ովքեր խանգարում են առաջ գնալ, այն հանգամանքները, որ խանգարում առաջ գնալ, դրանք մերժումն են, կասկածն են ու ձախողման վախն է։ Մարդիկ ինչի համար չեն կարողանում առաջ գնալ, որովհետև նախ վախենում են մերժվելուց, մերժումներից։ Երկրորդ, իրանք իրանց չեն վստահում և անընդհատ իրանց մեջ կա կասկած։ Եվ երրորդ, վախենում են ձախողվելուց, բայց եթե ուզում եք հասնել հաջողության, մի մտածեք, որ առաջին, երկրորդ կամ երրորդ անգամները լինելու են հաջողված տարբերակներ։ Եթե ուզում եք հասնել հաջողության, պետք է հասկանաք, որ առաջին խանգարող հանգամանքները դրանք լինելու են դժվարությունները, ու իսկ այդ դժվարությունները ուղղակի պետք է լուծել, հաղթահարել ու անցնել առաջ։ դժվարությունը նրա համար չի, որ ձեզ հետ պահի ձեր գործողությունների, ձեր նպատակներից, նրա համարա, որ հասկանաք յուրաքանչյուր խանգարող հանգամանք ունի իր լուծումը։ Եվ մի խոսք մեջ բերեմ, ընդհանրապես արա այն, ինչից վախենում ես, և վախի մահը անխուսափելի կլինի։ Սա խոսք, այս խոսքը բոլորին է վերաբերվում, բայց ինքը շատ խորի մաստ է, ինչի համար, որովհետև մարդիկ երբ վախենում են, բայց սկսում են այն գործողությունը կատարել, որից որ վախենում են, կամաց կամաց այդ վախը իրենց մոտ անհետանում է, ու վախը վերանում է, դրա համար էլ գրված է, որ վախի մահը անխուսափելի կլինի։ Հաջորդ և վերջին կետը կոչվում է առաջին քայլ։ Ինչ է պետք աշխատելուց առաջ, նախ պետք է նստել հարմար դիրքով, ունենալ աշխատանքային հարմար սեղան, եթե աշխատում եք ինչ-որ բազմոցին, պետք է հարմար տեղավորվեք, որ աշխատանքի ընթացքում չձանձրանաք։ Պետք է նստել ու աշխատել աշխատանքը սկսել նենց, ոնց կաշխատեք ինչ-որ բարձր որակավորում ունեցող աշխատակից լինելու դեպքում։ Եթե աշխատում եք տանից, դա չի նշանակում, որ ձեր աշխատանքը պետք է լինի երբ ուզեք, երբ հավես ունենաք կամ երբ հարմար լինի։ Ձեր աշխատանքային ժամերը պետք է լինեն ֆիքսված, ձեր աշխատանքի գործիքները պետք է լինի հստակ գրառված, և ամբողջ աշխատանքը պետք է լինի դասավորված, ինչպես աշխատանքային գործիքները կլինեն տետր, գրիչ և նմանատիպ գործիքներ, և նույնպես համակարգչի հեռախոսի դեպքում ամբողջ ֆայլերը դասավորված,
ինչ որ նյութեր, տեքստեր, այդ ամեն ինչը պետք է լինի ձեր մոտ պատրաստի, որպեսզի պետք է կաս դեպքում չսկսեք մանգալ, ինչ որ անհանգիստ վիճակ ստեղծվի ու արդեն ժամանակ կորցնեք։ Եվ ընդհանրապես բոլոր գործողությունները պետք է կատարվի ժամանակին, նախորդ դասում են շեշտում ենք, այս դասում նույնպես շեշտվում է, որ գործողության համար, եթե նշանակված է ժամանակ, պետք է գործողությունը կատարվի իր ժամանակին։ Եթե ամեն օր ձեր գործողությունների մեծամասնությունը եւ կարեւոր գործողությունները դուք հետաձգեք վաղվա վրա, ամեն օր կկուտակվի գործողություններ, բայց երբ որ աչքը տեսնում արդեն շատ կուտակված գործողություններ, որոնք չեն կատարվել ժամանակին, սկսում է ծանրույթ առաջանալ մարդու մոտ, դրա համար պետք է առաջին հերթին կատարել այն գործողությունները, որոնք ձեր համար դժվար են, որոնց հանդեպ վախ կա, ու կամաց-կամաց ժամանակի ընթացքում, եթե մենք մեզ վարժեցնենք այն գործողությունները կատարելու, որոնցից վախենում ենք, որոնցից դժվարանում ենք կատարել, այդ գործողությունները նախ մեր համար կդառնան հեշտ։ Երկրորդը սովորական երևույթ, որ ամեն առավոտ դուք կընտրեք ձեր համար դժվար գործողությունները, կկատարեք եւ կունենաք էֆեկտիվ արդյունք։ Ընդհանուր սա 9-րդ մասն է, time management-ի 9-րդ դասն է։ Մի փոքր ամփոփենք եւ եթե կան կարծիքներ կամ անհասկանալի հարցեր գրեք։ Ընդհանուր վերնագիրը շատ իր պատրաստեք, մինչ աշխատանքը սկսել է։ Աշխատանքը սկսելուն պետք է մանրակրկիտ պատրաստվել, ինչպես կլինի այդ ամսվա համար, օրվա համար, շաբաթվա համար, եթե դուք գործողությունների պլան եք սկսում, ուրեմն ձեր գործողությունները պետք է լինեն դասավորված ու արդեն գրի առված, դա նույնպես մտնում է պատրաստի աշխատանքի պատրաստման մեջ։ Պետք է բոլոր աշխատանքային գործիքները ունենանք, եթե ունենք աշխատանքային գործիքի պակաս, պետք է լրացնենք, որովհետև ցանցային մարքեթինգում ամեն նյութ, ամեն գրառում իր մեջ մանրամասը մեկը մեկին հաջորդող է, մեկը մեկին լրացնում է, եթե մի նյութի պակասը կա, հաշվեք, որ մյուս ձեր նախորդ կամ հաջորդող նյութերը տեղադրվող ինֆորմացիան լինելու են թերի։ Ինֆորմացիան հասցվում է մարդուն ամբողջական, հա, չենք աշխատում ինչ որ կեսից, սկզբից, վերջից։ Տեսեք, օրինակ մեր դասերը կբերեմ օրինակ, պատրաստի աշխատանքային գործիքներ որպես, սկսվում է 10 դասերից, ինցանցային մարքեթինգը միտքը ներկայացնելուց վերջացնում ենք ռեկրուտինգից, աշխատանքային գործիքներից, ընդհանուր խորացնում ենք դասերը։ Նույնը նաև սովորական ինֆորմացիոն աշխատանքային գործիքներն են, չատերում աշխատելուց պետք է իմանաք, թե ձեր ոչ նյութը տեղադրեք, որ աշխատանքային գործիք օգտագործեք, դա մի փոքր գալիս է նաև կողմնորոշվելու հատկությունից։ Ընդհանուր ձեր աշխատանքի բոլոր կատարված գործողությունների 80%-ը պետք է հիշեք, որ պետք է լինեն ճիշտ կատարված։ Աշխատանքը ավարտում ենք միայն լիարժեք կատարելուց հետո, աշխատանքը կիսատ չեն թողնում։ Եթե կա կիսատ կատարված աշխատանք, ուրեմն հաշվեք, որ ձեր աշխատանքի կես կատարածն էլ ուղղակի ինքը 0-ի, 0-ի անում է, որովհետև մարդուն ինֆորմացիան կիսատ հասցնելու դեպքում հաշվեք, որ ուղղակի այդ ինֆորմացիան ընդհանրապես չեք հասցրել։ Եթե կան հարցեր գրեք, կամ դուք էլ կարող եք ամփոփել, ամեն մեկը գրեք, թե ոնց ընկալեցիք այս դասը։ Ռուզաննան գրել է, ես կասեի պետք է ամենօրի աշխատանք արվի, որը չեն անում, հետո ասում են, չէ, չի ստացվում, ուզում են հասնել առանց աշխատանք կատարելու, այդպես լինում է, չաշխատեն, բայց ունենան եկամուտ։ Շատ ճիշտ է, շատ ճիշտ ես Ռուզ ջան, շատ ճիշտ մեջբերում արել, շատ ճիշտ կետի անդրադարձել Ռուզաննան, սիստեմատիկ աշխատանքը միշտ պարտադիր է, միշտ կարևոր է։ Ճիշտ է, մարդիկ կան, որ մտածում են պետք է աշխատեն քիչ, բայց ունենան շատ եկամուտ, կամ մտածում են, որ մի քանի օր կարելի է աշխատել, մի շաբաթ կարելի է հանգստանալ։ Աշխատանքի դեպքում միգուցե, իհարկե չգիտեմ այդ ինչ աշխատանք է, բայց բիզնեսի դեպքում անհնար տարբերակ է որևէ օր դադար տալ, որովհետև բիզնեսը հաստատ չի սպասի, որ որևէ մեկը ավարտեք ձեր գործերը առօրյա, որ հիշեք, որ դուք ունեք սեփական բիզնես։ Լյուդմիլան գրել է, ես համաձայն եմ, ինչքան վախենաս, այդքան ավելի դժվար կհասնես քո ուզածին։ Դե վախը ընդհանուր բոլոր առումներով կարող է լինի մարդու մեջ, բայց վախը
հաղթահարելա պետք, իսկ ոնց են վաղը հաղթահարում անընդհատ այդ ուղղությամբ աշխատելով։ Այսինքն, եթե անընդհատ այդ կետին անդրադառնում եք, անընդհատ փորձում եք այդ ուղղությամբ աշխատել, կամաց-կամաց այդ ամեն ինչը վերանում է ձեր մոտից, ու ինքը դառնում է ձեր համար սովորական երևույթ։ Ահա, գայան են մեզ միացավ, շատ ճիշտ խորհուրդ տվեց, պետք է չծուլանանք, նա մանավանդ, որ մենք վարում ենք սեփական բիզնես։ Դուք էս ամեն ինչը աշխատանք վարից մոռացեք, որովհետև դուք վարում եք սեփական բիզնես, ու ամեն մեկը ձեզ դրեք բիզնեսմենի, ղեկավարի տեղ, ու պատկերացրեք ոնց կվարեիք, եթե ունենայիք սեփական բիզնես, եթե նստած լինեիք ձեր կաբինետում, կամ եթե ինչ-որ մեծ ենթադրենք արտադրամասի աշխատողներ նային ձեզ, ոնց կվարվեիք դուք։ Հիմա նույնը սա է, ենթադրենք դուք տանից եք աշխատում, բայց դա բացարձակ չի նշանակում, որ դուք պարակ աշխատակ երբ ուզեք, որովհետև մի ամբողջ ցանց նայումա ձեզ։ Մի ամբողջ ցանց է նայում ձեզ, նամանավանդ եթե այստեղ կան սկսնակներ, դա կապ չունի, որ կլինեն իրանց մեջ, իրանց ցանցում 2-3 կամ 5-6 հոգի կամ 10 հոգի, քանակը կապ չունի, որովհետև ինչքան էլ թեկուզ քիչ լինեն ձեր ներքևում մարդիկ, էլի այդ մարդկանց միջից կարող գտնեք լիդերների, կարող աշխատեք, ու սկսվում է 1-2 հոգուց, ամենամեծ ցանցն էլ սկսվում է 1-2 հոգուց։ Այնպես չի, որ ես մինչև հիմա ստեղծված մեծ 100 հոգանոց ցանցերը ենթադրենք միանգամից ստեղծվել են, չէ, բոլորն էլ սկսել են 1-2 հոգուց ու կամաց-կամաց զարգացրել են։ Միզանագրել պետք է նախ սիրել աշխատանքը և շատ լուրջ մոտենալ աշխատանքին արդյունքի հասնելու համար։ Դե դա էլ կա, եթե չսիրեք աշխատանքը, եթե կան հարցեր, աղջիկներ ջան, գրեք, ամփոփենք, պատասխանենք հարցերին։ Եթե որևէ աշխատանքային գործիքի պակաս ունեք, գրեք, ես կուղարկեմ, որովհետև մեկ վարկյան հիմա ես զապիս անջատեմ և ցույց կտամ նաև իմ աշխատանքային գործիքները համակարգչում։ Իմ 3-րդ դասը այսքանն էր, հաջորդ դասի մասին նախապես կտեղեկացնեմ։